Հայաստանում այսօր էլ դպրոցների մեծամասնությունը ծայրահեղ վատ վիճակում են գտնվում։ Երեխաները ուսում են ստանում կիսականդ ու խարխուլ դպրոցներում, քանդված դասարաններում։ Կան նույնիսկ այնպիսի դպրոցներ, որոնք աղբանոցի կենտրոնում են գտնվում։ Այդ դպրոցների թվում է Երևանի Հենրի Մորգենթաու անվան համար 126 հիմնական դպրոցը։ Դպրոցի տնօրեն Հասմիկ Սարգսյանի խոսքով տարածքում այս վիճակի մեղավորները բնակիչներն են։ Կամ տարածքը պիտի ամբողջովին ցանկապատել, թույլ չտալ ոչ մեկը մտնել, որպեսզի մաքրությունը պահպանվի, որովհետև էլ, չգիտեմ, անկեղծ ասած, ինչ ճանապարհով կարելի է, աղբը մաքրում ենք, բնակիչները բերում են, շինարարական աղբեր կար, եթե տեսակ դաշտում, բերում են այդտեղ թափում աղբը։ Տեսակ քար է այդ պարիսպները կային, բայց դա էլ են քանդել ամբողջը տարել։ Հասմիկ Սարգսյանի խոսքով խնդիրը ավելի է խորանում գարնանը, երբ երեխաները ֆիզկուլտուրայի դասերը դրսում են անցկացնում։ Ֆիզկուլտուրայի ժամերին արդեն եղանակի տակացման հետ միասին օգտվում են, իհարկե։ Դպրոցում սովորում են 102, 6-ից 14 տարեկան երեխաներ։ Տարածքում կարելի է տեսնել ամեն ինչ՝ կենցաղային աղբից մինչև շինաղբ։ Ըստ Հասմիկ Սարգսյանի, իրենք իբր մաքրում են տարածքը, սակայն մի քանի ժամ անց այն նորից աղբի մեջ է։ Խնդիրը այդպես էլ իր լուծումը չի գտնում։ Մարդիկ շարունակում են իրականացնել իրենց սև գործը։ Աշակերտներն էլ ամեն օր շարունակում են դպրոց գալ գարշահոտով պատված ճանապարհով և ուսում ստանալ աղբանոցի կենտրոնում։